Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում աշխատանք սկսում է Ձինա այդ նախագիծը։ Ակոպովնան ձեզ համար նախապատրաստել է բացառիկ թողարկում, սպորտասեր հասարակության համար սպասում է էքսկլյուզիվ նորություններ եւ ամենակարևորը նրանք արդեն ինձ մոտ տաղավարում են։ Բայց նրանց մասին րոպեներ անց, որովհետեւ այս պայն մեծագույն սիրով շնորհավորեմ օրվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով, առողջ եք լինում, լավ մարդկանց շրջապատում, աստծոհնությամբ եւ բացառապես 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ դիտում ենք վերադառնում տաղավար եւ անցնում ենք բուն թեմային։ Gelir baraktu Hanina nina nina Hanina yesudu Yarugumunim bulanu Hanina nina nina Hanina varayes Zarget mahçam torget bu Hanina nina nina Hanina yesudu Eres karmire aç gertu Hanina nina nina Hanina varayes Hanina nina nina Hanina nina nina Hanina yesudu Hanina nina nina Hanina nina nina İnçar marenk yesudu Hanina nina nina Hanina nina nina Hanina yesudu Hanina nina nina Hanina nina nina İnçar marenk yesudu Aravoduna tundir boz Hanina nina nina Hanina yesudu Ari egninka girkutsot Hanina nina nina Hanina varayes Grzwima gęgnima sarukar Hanina nina nina Hanina varayes Egirin zipır karar Hanina nina nina İnşar marek yesudu Hanina nina nina Hanina nina nina Hanina yesudu Hanina nina nina Hanina nina nina İnçar marenk yesudu Hanina nina nina Hanina nina nina Hanina yesudu Hanina nina nina Hanina nina nina İnçar marenk yesudu Դե ինչ շարունակում ենք աշխատանքը 21 TV-ի եթերում, այս պայն ըստ ֆորմատի տեսանյութ։ Ասեմ, որ տեսանյութը լի է էմոցիաներով, հաղթանակներով ու ամենակարևորը չեմպիոն արդեն ինձ մոտ տաղավարում է։ Ում մասն է խոսքը կիմանանք հենց հիմա։
Ես վստահ եմ, որ հենց հիմա ավելի մոտ եք նստել, ձայնը բարձրացրել եք, շատն էլ արդեն գիտեն, որ գրեթե այս երիտասարդի, չեմ վախենա այդ բառ ասել, բոլոր նորությունները անձամբ ես եմ ներկայացնում, նա ինձ հետ մեծանում է եւ ունի արդեն նորություն, ինչի մասին նաեւ ես անձամբ սպասում եմ։ Բայց ասեմ, որ մեծագույն սիրով հյուրընկալ եմ Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի կրտսեր տարիքի պատանիների ավագ մարզիչ Արթուր Մելքումյանին եւ արդեն Հայաստանի չեմպիոն Արաքել Պետրոսյանին։ Բարի օր, բարի գալուս ձեզ։ Բարև ձեզ։ Հարգանքներս Արթուր ջան, դուք ինձ մոտ առաջին անգամ եք, հուսով եմ ոչ վերջին անգամ։ Իսկ իմ տղու մասին բնականաբար ես շատ բան գիտեմ, հիմա ինձ համար բավականին հաճելի է, երբ որ ռեկորդակիր տղեն արդեն դառնում է Հայաստանի չեմպիոն։ Նախ մի քիչ հետ գնանք, հետո գանք ներկային։ Խնդրում եմ ինձ ասեք, ոնց հասկացա վերջերս այդտեղ ունեցել առաջնությունը, ինչ ցուցանիշներ ունենք եւ ընդհանրապես ինչ է մեզ սպասվում ապագայում։ Հունիսի 21-ից 27-ը Դինամո մարզադահլիճում անցկացվեց կրտսեր տարիքի պատանիների Հայաստանի առաջնությունը, որի նպատակն էր այդ տարիքային խմբի բոլոր քաշային կարգերում ընտրել լավագույններին, որպեսզի մենք հոկտեմբերին կարողանանք լավ մասնակցություն ունենալ Եվրոպայի առաջնությանը։ Նշեմ, որ Եվրոպայի առաջնությունը տեղի ունենալու Թուրքիայում, Տրաբզոն քաղաքում, ամեն ինչ պետք է անենք, որպեսզի կարողանանք բարձր պահել մեր հայրենիքի պատիվը։ Գնալու ենք։ Անպայման մենք փորձ ունեցել ենք 2022 թվականին Էրզրումում մասնակցել ենք Եվրոպայի առաջնության Եվ շատ հաջող ենք մասնակցել, 2 ոսկե մեդալ ենք նվաճել եւ 4 բրոնզե մեդալներ։ Հույս ունեմ, որ այս տարի եւս կկարողանանք բարձր արդյունք արձանագրել։ դա նշանակում է Հայաստանի առաջնությունը նաև ուղեգրի շահում էր։ Իհարկե։ Այդ արդեն ուղեգրի մասն է խոսքը, փաստորեն։ Պետք է նշեմ, որ 260-ից ավել բռնցքամարտիկ էր մասնակցում այդ կրտսեր տարիքի պատանիների, այո, պետք է ասեմ, որ տարեստարի մասնակիցների քանակը ավելանում է, ու ֆեդերացիայի կատարած մեծ ծավալով աշխատանքի շնորհիվ տարեստարի մասնակիցների քանակը ավելանում է եւ թեժ մարտերի արդյունքում յուրաքանչյուր քաշային կարգում մարզիկները կարողացան հաղթող ճանաչվել։ Մի քանի ամիս ժամանակ ունենք, պետք է պատրաստվենք։ Մի հարց, կրտսեր տարիքը, այդ սահմանափակումը որ տարիքից որն է։ 13-14 տարեկանների մասին է խոսքը։ Մենք ունենք նաև ավագ տարիքի պատանիներ, նրանք 15-16 տարեկաններն են, որոնց համար նույնպես անցկացվում է Եվրոպա եւ աշխարհի առաջնություններ։ Իսկ կրտսեր տարիքի բռնցքամարտիկների համար տարին մեկ անգամ Եվրոպայի առաջնություն անցկացվում։ Այս այն տարիքային խումբն է, որտեղ մարզիկները առաջի անգամ մասնակցում են Հայաստանի առաջնության եւ հնարավորություն են ունենում Եվրոպայի առաջնության մասնակցել։ Դրանից փոքր մարզիկները, դեռահասները չունեն այդ հնարավորությունը։ Շատ լավ, մի հատ այդ Թուրքիա թեման էլի, ուզում եմ սենց խոսենք ու անցնենք, ինձ համար դա մի քիչ տրագիկ վիճակ է, էլի։ Ես գիտեմ, որ ամենամեծ ազդեցությունը ունեմ նաև հանդիսատեսի ազդեցությունը։ Ինչքան որ լավ արձագանք է լինում, որ ասում եմ, մեր բալեշիկները օգնում են, լինում է, որ տարածքային փոփոխությունից այդ նույն բալեշիկների ազդեցությունը նաև ունենում է վատ տրամադրվածություն։ Ես մի քիչ վախենում եմ այդ թեմայից։ Մենք ունենք գոնե երկրպագուներ, որ մեր հետ տանենք մեր տղերքին այնտեղ ճիշտ ձևով գոնե ծափը դրոշը պահեն, թե վախում ենք այդ թեմայից։ Չէ, իհարկե։ Իհարկե, ես հենց 2022 թվականի մասին նշեցի քիչ առաջ, ես էլի այդ ժամանակ հանդիսանում էի ավագ մարզիչը եւ մենք մեծ դելեգացիայով գնացինք մի ամբողջ ավտոբուսով, ծնողներով, 8-9 մարզիչով, մենակ ես չէի, եկել էր գլխավոր մարզիչը, ֆեդերացիայի նախագահան, փոխնախագահան, մեծ թիմով գնացինք, որպեսզի մեր մարզիկները ճիշտ է Թուրքիայում ենք, բայց իրանց բացարձակ ոչ մի հարցից չնեղվեն, էլի։ Կաշկատվածություն չլինի։ Բացարձակ չլինի ու շատ հաջող հանդես եկանք, մարզիկներն էլ շատ թասիբով այդ բառը չեմ ամաչի ասեմ, շատ թասիբով հանդես եկան։ Այդ կարևոր է։ Երկերով, հայկական երկեր երկելով, օդանավակայանից բռնած, սահման անցնելուց մի խոսքով բոլոր տեղերը շատ պատվով հանդես են եկել մեր տղաները, յուրաքանչյուր ռաունդում փորձել են ամեն ինչ անեն, որպեսզի
հաղթանակը թեքեն, հաղթանակի նժարը թեքեն իրենց կողմը։ Շատ լավ, մի հարցից հետո անցնեմ տղուս հետ շփվելու։ Այսօր Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի ֆեդերացիան ընդհանրապես որ կարգավիճակում է, ունենք դեռ աճելու տեղ, լավ է մեր մոտ վիճակը, չգիտեմ, երկրի վիճակը այդքան էլ վատ ազդեցություն չի ունենում սպորտը, բռնցքամարտը, որ լեվելի վրա ենք մենք հիմա։ Այսօր բռնցքամարտը չեմ վախենա կասեմ, գտնվում է այն կարգավիճակում, որ երբեք չի եղել։ Մենք ունենք լավ նախագահ, Հովհաննես Հովսեփյանը 21 թվականից նախագահում է բռնցքամարտի ֆեդերացիան, շատ մեծ աշխատանք է կատարվում, մեծ թիմի մեծ աշխատանք է կատարվում ու փառք Աստծո մեդալների քանակը ես այդ վիճակագրական տվյալները հիմա չեմ հիշի, չեմ կարող ասեմ, բայց ավելի շատ էս 5 տարվա մեջ ավելի շատ Եվրոպայի աշխարհի առաջնությունից ավելի շատ մեդալներ ա եկել Հայաստան, քան վերջի 20-30 տարվա ընթացքում։ Հաշիվը վերցրեք, հա, դա պայմանավորված է նրանով, որ նախկինում ես չեմ ուզենա բիծ գցեմ ոչ մեկի վրա, բայց նախկինում ֆինանսի հետ կապված, թե չգիտեմ, այլ միջոցների հետ կապված մենք հնարավորություն ենք ունեցել Եվրոպայի առաջնությունում, հենց կրծեր տարիքը ասեմ, հա, մյուս տարիքային խմբերը չասեմ, հնարավորություն ենք ունեցել 4-5-7 հոգի բռնցքամարտիկ տանելու, այսօր մենք բոլոր տարիքային խմբերում, եթե բռնցքամարտիկը համապատասխանում է Եվրոպայի առաջնությանը, թեկուզ գիտենք, որ մեդալ կարող է չնվաճի, բոլոր բռնցքամարտիկներին տանում ենք մեծամասնամբ էլի ու այդ բռնցքամարտիկները ովքեր 13-14 տարեկանում հաջողություն չեն ունենում, բայց փորձ ձեռք բերելու հիման վրա արդեն 15, 16, 17, 18 տարեկանների մեջ արդեն կարողանում են փայլուն հանդես գալ։ Ես անուններ կարող եմ ասել, որ կրծեր տարիքի պատանների մեջ նրանք բացարձակ առավելությամբ պարտություն են կրել, բայց երիտասարդների մեջ արդեն Եվրոպայի առաջնությունում մրցանակ են գրավել, դա հենց փորձի ձեռքբերումն է, հավաքների մասնակցելն է, միջազգային մրցումների, միջազգային հանդիպումների մասնակցելն է։ Մի խոսքով ֆեդերացիայի կողմից ամեն ինչ արվում է, որպեսզի բռնցքամարտիկները միջազգային փորձ ձեռք բերեն, դա է մեր հիմնական բացը։ Մենք հարևանների հետ չենք կարողանում շփվենք, եթե համեմատենք եվրոպական երկրներին, նրանք ավտոբուսը նստում են եւ տեղափոխվում են կողքի երկիր ու առանց խնդիրների մեծ միջազգային փորձ ունեն։ Մենք աջ կողմ չենք կարող գնանք, ցախ կողմ չենք կարող գնանք, մեծ ծախսել չենք կարող անենք, ասենք եվրոպական, չգիտեմ, Անգլիա, Գերմանիա գնալու համար, բայց փորձում ենք այդ բացի ինչ որ ձևի լրացնել Վրաստանի հետ հանդիպելով, Ռուսաստանի հետ ինչ որ ընկերական հանդիպումներ անցկացնելով։ Ու փառք Աստծո կամաց շարժվում ենք առաջ։ Իսկ պետության աջակցություն ունենք։ Միանշանակ պետության աջակցությունը շատ մեծ է, որտեվ ֆեդերացիան ֆինանսավորվում է պետությունից, տարեկան 100 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, կամ ավել գումարը հատկացվում բռնցքամարտի ֆեդերացիան, այդ թվերի մեջ կարող է սխալվեմ մի փոքր։ Դրանից բացի էլ բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահան իր անձնական միջոցներով շատ մեծ հարցեր է լուծում, նկատի ունեմ երկրում կարող է Եվրոպայի առաջնություն անցկացվի իր կողմից անի, միջազգային մրցումների անցկացում քաղաքապետարանի հետ համատեղ նույնպես մրցումներ են անցկացում, քաղաքապետարանը նույնպես աջակցում ամեն տարի մրցումներ են անցկացում ու հանդիպումներ են ունենում թե Վրաստանի հետ, հետո հավաքների են ընդգրկվում երկրորդ, երրորդ համարներ, երբեմն որը առաջ չի եղել, Հայաստանի չեմպիոնները անգամ հավաքի մեջ չեն ընդգրկվել որոշ տարիքային խմբերում իհարկե, եթե հեռանկարային տղա եղել, հա, բայց եթե չէ, բայց հաշվի չեն արել, որ ինքը Հայաստանի չեմպիոնը։ Մենք փորձում ենք բոլորին, անկախ նրանից ինքը համապատասխանում է Եվրոպայի առաջնության թե չէ, եթե անգամ մրցում էլ չենք տանում, բայց փորձում ենք ընդգրկել հավաքի մեջ, որպեսզի հաղթողները, չեմպիոնները միասին շփվելով, իրար հետ մենամարտեր անցկացնելով ուժեղանան։ Հիանալի է։ Բավականին սպառիչ պատասխաններ եմ ունենում, իսկ ես ուզում եմ հիմա ցույց տալ նաև մեր տղու մեդալը, ասեմ, որ Առաքելին շատերը ճանաչում են, որ արդեն բազմաթիվ ռեկորդներ սահմանած մեր տղեն ունի արդեն նաև իր Հայաստանի չեմպիոնի, այսպես ասած, տիտղոսի նաև հավաստագիրը։ Եվ ինչքան էլ ես հետևում եմ, գիտեմ, որ Առաքելը կամ իր պապանից արձագանքելու են, ասել են ունենք ձին նորություն եւ ուզում ենք կիսվել։ Հիմա իմ տղեն ինձ մոտ երբ որ տաղավարում էր, ասեց, որ ես լուրջ զբաղվում եմ բռնցքամարտով, կապ չունի, որ ռեկորդներ ենք սահմանում, ինչը հատուկ են, որ նախագիծ է, դուք ինքներդ գիտեք, ինչ լուրջ քայլ անում։ Հիմա, եթե ես Առաքելին ամեն ամիս տեսնում եմ, ինքը ամեն ամիս արդեն դե բոյս է ասել, այդ ավելի ուրիշ երևույթ է, էլի։ Հիմա լրջությունը հասավ այնտեղ, որ մեր տղեն դարձավ չեմպիոն։
դու այդ ուզում ես, չէ՞, քո երազանքներից մեկն էր։ Հիմա դու քո արդյունքներից գոհ ես, ինձ պատմի, ով էր քո նաև մրցակից, ով էր քեզ այդ ռինգում։ Մրցակիցները շատ ուժեղ տղաներ էին, անցկացրել եմ 4 մենամարտ, 4-ից էլ շատ գոհ եմ։ Ամենադժվարը երևի ֆինալի բոյն էր, բայց հաղթահարեցինք։ Ով էր։ Արսեն Հակոբյանն էր, Տորքանգեղի մարզակումբից։ Լավ։ Քաշային բան ամեն ինչ նորմալ էր, չէ՞, իրանց հետ, որտեղ ես վերջերս լսել եմ մի քիչ քաշային տատանումներ են լինում հասակի հետ կապված այլ սպորտաձևերում, բայց ոնց որ նորմալ է, մեզ մոտ նորմալ էր, չէ՞։ Մեր մոտ չի կարա լինի, որովհետև յուրաքանչյուր օր բռնցքամարտիկները կշռվում են, իրենց քաշային կարգից անգամ 100 գրամ ավել լինելու դեպքում դուրս են մնում պայքարից, եթե մի ժամվա մեջ չկարողանան իրենց քաշը կարգավորել, դուրս են մնում, մենք ունենք այդպիսի օրինակներ։ Շատ լավ, ինչ անում եմ տղեն հիմա հանգստանում ես, թե նույն տեմպով պարապում ենք։ Մի քանի շաբաթ մնացի հանգստացա, բայց արդեն նույն տեմպով գնում եմ պարապմունքների, պատրաստվում ենք արդեն Եվրոպայի առաջնությանը։ Շատ լավ, ինձ թվում է առաջնությունից հետո դու երևի մի հատ նորից ռեկորդի մասին մտածես։ Ես գիտեմ, որ ծնողներ կան, որ դեռ սպասում են իրենց որդիների անունը, որ մեր տղեն պետքա տա անպայման։ Ես վստահ եմ նաև այս դեպքում էլ դու կարող ես քո հաղթանակը նվիրել այն տղերքին, ովքեր որ հենց իրանց կյանքով դու այսօր դարձել ես նաև չեմպիոն։ Եվ մի հարց էլ ամփոփման համար։ Ես գիտեմ, որ շատ սպորտաձևերում ամենակրիզիսային պահը այն երևույթն է, երբ որ աշխատում ենք չեմպիոն, բավականին բարձր վարկանիշ, այսպես այնպես եւ եկավ հայոց բանակի ծառայության օրերը եւ տարիները։ Դրանից հետո լինում են տղաներ մի տեսակ շեղվում են, սպորտով չեն զբաղվում։ Լինում են տղաներ նույն արդյունքներով, ավելի ուժեղ, չգիտեմ, նաև մարզչական կարիերա։ Ոնց է բռնցքամարտում։ Ունենք տղաներ, որ լուրջ չեմպիոններ էին, ծառայությունից հետո ամբողջությամբ սպորտից հեռացան։ Գիտեք, այսօր սպորտային վաշտ հասկացողությունը կա, մեր Եվրոպայի եւ աշխարհի առաջնության մրցանակակիր տղաները հնարավորություն են ստանում ծառայելու սպորտային վաշտում, որը գտնվում է Երևան քաղաքում եւ նրանք ես ունեմ խմբում էլ այդպիսի տղաներ ունեմ, ովքեր ամեն օր ներկա են գտնվում մարզումներին, այսինքն եթե իրանք հեռանկարային տղաներ են, մի քան միջև 18 տարեկան գոնե մեկ անգամ կարողանում են Եվրոպայի առաջնությունում մրցանակային տեղ գրավել, անգամ բրոնզե մեդալ նվաճել, նրանք հնարավորություն են ստանում իրենց ծառայությունը անցկացնել սպորտային վաշտում, որը մեծ հնարավորություն է տալիս, որ իրենք սպորտը չթողեն։ Այսինքն իրենք այդ 2 տարի ու կես այժմ արդեն հետ չեն մնում իրան։ Միշտ մասնակցում են մարզումներին, անգամ մրցումների են կարող գնալ երկրից դուրս եւ երկրի ներսում, այսինքն այդ խնդիրը էլ չկա, իսկ թե բանակից հետո ինչ են սպորտը թողնում, դա արդեն ուրիշ հարց է ֆինանսի հետ կապված, եթե բռնցքամարտիկը Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունում մրցանակային տեղ է գրավում, ինքը ամսական գումար է ստանում, տարեվերջում պրեմիա է ստանում, կախված մրցման մակարդակից, տարիքային խմբից, ու եթե ինքը հեռանկարային տղա է, մեծ գումարներ են ստանում։ Իսկ եթե չեն կարողանում Հայաստանի առաջնությանը արգելքը հաղթահարել կամ Եվրոպայի առաջնությունում, այդ գումարից զրկվում են, այսինքն դրա հետ կապված միգուցե անցնեն աշխատանքի, զուգահեռ փորձեն մարզվել, որ իրենց ծախսերը հոգան, այդպես էլ արդեն բարձր արդյունքի հասնելու հավանականությունը դժվարանում է։ 50-50 այլ փաստորեն մարզիկից էլ է դա գալիս։ Միանշանակ մենք մեր աշխարհի չեմպիոնները 30-29 տարեկանում են դարձել աշխարհի չեմպիոն, Նշան Մունչյանը 30 տարեկանում է 93 թվականին դարձել են մութ ու ցուրտ տարիներին աշխարհի չեմպիոն, ինքը միջև այդ Եվրոպայի չեմպիոն էր, որ թողեր բռնցքամարտը, ասենք 28 տարեկանում կարար չէ թողեր արդեն։ Այո, ավակ ընկերսից մոտ տաղավարում եղել է, երբ որ Հայաստանում էր, համենայն դեպս այն ոգին ունի, որ հիմա ինչ ժառանգ ունեցել է տարիների ընթացքում, փոխանցում է նոր սերնդին, այդ կարևոր երևույթ է։ Շատ, մեկ էլ Իսրայել Հակոբ Կոխյանը երիտասարդների մեջ աշխարհի չեմպիոն է դարձել, բայց բռնցքամարտը չի թողել, մինչև 31 տարեկան մարզվել է, 29 տարեկանում մեծերի մեջ է դարձել, 31 տարեկանում աշխարհի առաջնությունում արծաթ նվաճել, այսինքն այստեղ խնդիրը գալիս է նրանից, որ իրանք գնան իրենց նպատակի հետևից մինչև վերջ։ Շատ լավ։ Եվ վերջում էլ իմ այն ավանդական հարցը, որ ես տալիս եմ միշտ շատ եւ մարզիկներին եւ մարզիչներին, որ լավ երևույթից հաղթանակից հետո պրոմոթերները գալիս են, սկսում են շշնջալ մեր տղերքի ականջի տակ։ Հիմա ունենք տղաներ, որոնց պրոմոթերները կարողացան շեղել եւ տանել իրենց երկիր։
Ձեր շրջապատում կան, գիտեք, տենց բռնցքամարտիկներ։ Կան իհարկե, մենք ունենք բռնցքամարտիկներ, ովքեր Հայաստանի դրոշի տակ հանդես են եկել եւ այժմ մենամարտում են ուրիշ երկրներում, ուրիշ երկրի միգուցե դրոշի տակ կան, բայց Արաքելենց տարիքային խումբն է, որ իրենք բռնցքամարտիցի ձեռնակներն են, իրենք դեր աշխարհում պիտի ապացուցեն, որ իրենք ուժեղ են, այսինքն Հայաստանի առաջնության հաղթող դառնալը դա շատ փոքր բան է նման պրոմոտերների։ Ոչ մի տողից չեմ կարող ոչ բան ասել, բայց Արաքելից չեմ սպասի։ Ես Նա ինքս էլ դաստիարակությունը ուրիշ է։ Յա մանկությունը երրաբլուրում է անցնում՝ ի տարբերություն շատ երեխաների, որ ինձնից լավ գիտեք ոնց է դաստիարակվում։ Եվ ասեք, որ այդ դաստիարակությունը լա օգնում հաղթանակին։ Միանշանակ Արաքելը երբ 8 տարեկանից եկավ բռնցքամարտի դահլիճ, իր մոտ կար արդեն այդ աշխատասիրությունը, կար արդեն այդ նպատակասլացությունը, որը այդ տարիքային խմբի մյուս տղաների շատ քչերի մոտ է լինում, դա գալիս է հենց ընտանեկան դաստիարակությունից։ Արաքելի հայրը դուք լավ գիտեք, ինքն էլ ռեկորդակիր է, ինքն էլ դութազնագրքի չէ, մեջ գրանցված է նրա անունը, հենց այդ ֆիզիկական դաստիարակությունը իրականում սկսվում է ընտանիքում, մանկապարտեզ, դպրոց, հետո նոր երեխաները հասնում են մեզ։ Այդ ճիշտ դաստիարակության արդյունքում է, որ երեխաները արդեն ուղղորդված, իրենք գիտեն ուր են գալիս բռնցքամարտից ինչ պիտի տանեն, բռնցքամարտը ինչ կարա տա, ու իրենք ինչ պիտի ներդնեն այդ ամեն ինչին հասնելու համար։ Իրանց այդ լավագույն տարիների հետ մանկության խաղալու փոխարեն նրանք շաբաթը 6 օր պարապմունք են անում, ճիշտ է 8 տարեկանում 6 անգամ չեն մարզվել, բայց այս տարիքային խմբում արդեն 10 տարեկանից 11 տարեկանից շաբաթը 6 օր պարապմունքների դպրոց էլ խաղալու ժամանակ չի մնում։ Դա իրանց ընտրությունն է, ու իրանք դնում են այդ իրանց լավագույն ժամանակը, որպեսզի հասնեն մեծ բարձունքների Հայաստանի համար, իրենց ընտանիքի համար, իրենց անվան համար, իրենց ընկերների համար։ Այսօր Արաքելը մեր խմբի փոքր այդ դեռահասների մեջ լավագույն օրինակ է։ Այսօր Արաքելը եթե չհաղթեր, այն մնացածը լավ օրինակ չէին ունենա։ Արաքելի համար էլ օրինակ են եղել իր ավակ ընկերները, ովքեր խմբում արդեն ժամանակին հասել են բարձր արդյունքների։ Այդ շղթան գնում է ու մենք ամեն ինչ պիտի անենք, որ սերնդեսերունդ դա փոխանցվի։ Ապրեք, շնորհակալ եմ շատ ձեզ ինձ հյուրընկալելու համար։ Ես ձեզ սպասում եմ նաև այդ բարդ Թուրքիայի առաջնությունից հետո ինձ մոտ տաղավարում եւ բացի Արաքելից էլ իր նաև մարզիկ ընկերներին, ովքեր որ մեր դրոշը կբարձրացնեն այնտեղ։ Ինձ հետ բավականին լուրջ աշխատանք տանում են շատ ֆեդերացիայի նախագահներ։ Ես մի քիչ հետ եմ բռնցքամարտի ֆեդերացիայից, բայց վստահ եմ Արաքելի օգնությամբ կապը ավելի կհաստատվի, որտեղ ես մեծագույն սիրով ուզում ինձ մոտ տաղավար հրավիրել նաև ֆեդերացիայի նախագահին, որովհետև ամեն երկրորդը գովաբանում է եւ ասում է մեր ֆեդերացիայի նախագահի շնորհիվ մենք ունենք լավագույն հաղթանակները եւ նաև մարզիչների։ Ես ձեզ մաղթում եմ բազում հաղթանակներ ամենակարևորը։ Շնորհակալ ենք շատ։ Եվ վստահ եմ առաջինը կլինի Ակոպովնան, որ ձեր լավագույն հաղթանակներն էլ կներկայացնի։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ եմ։ Եվ այսքանից հետո էլ շնորհակալ եմ բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր որ միջև հիմա հետևում են, եթե կիսատ եք դիտել, մի նեղվեք, վաղը կրկնությամբ 13:05-ից կարող եք վայելել, մի քանի ժամ հետո բնականաբար արդեն YouTube-յան մեր ալիքում։ Միջև հիմա ձեզ այդ լավագույններն էին, հա, չեմպիոն ընկերներս եւ իհարկե ձեր Ձինե Ակոպովնան, ում կարող եք փնտրել եւ գտնել բացառապես 21 TV եթերում։ Բարին ընձեզ։ Ես մենակ եմ, հետքեր եմ որոնում անհայտացած, ծառերը որբում մեր գլուր խոնարհված են, գրքոտ կամու խաղերը ճաշակած, մեր հուշերի այգում տխուր մի ստվեր կա, ինչ որ պահի երբեք չասված բարի, այստեղ սիրել սիրվել դավաճանել կա, և նախընտրել հանգիստը թևերի, գուցե քեզ
սերն ազատ է ոչ ժամ կա ոչ օրենք ոչ մահարցան միայն թե մեր այգին վաղուց դատարկ է քանզի կիսված սիրո հուշեր չկան մեր հուշերի այգում անթև կարոտը անօգնական խփվում է ծառեցար այստեղ լուսնյակ գիշերը առավոտ է մի վերջակետ կա և երկու